Ջերուցում չունենք մարզադպրոցում, ծմերները տեղափոխվում ենք այնտեղ ավելի փոքր դահլիճ ունենք եւ վառարան վառելով այնտեղ ենք մարզվում։ Գեղակերտի մարզադպրոցն է, որը շուրջ 40 տարի չի վերանորոգվել։ Մարզական գույքն այստեղ չի թարմացվել խորհրդային ժամանակներից ի վեր, հանդերձարանները անմխիթար վիճակում են, շենքն էլ չի ջեռուցվում։ Այս պայմաններում է արդեն 12 տարի մարզվում վերջերս Եվրոպայի ծանրամարտի չեմպիոնի տիտղոսը նվաճած 22-ամյա Կարեն Ավաքյանը։ Ամբողջ զալում կա ընդամենը մի ծանրաձև, որ նորմալ պատտվում է, ինքը խնդիր չունի ընդհանրապես, այդ մեկն է։ Այսինքն, եթե նույն ժամին գամ ես եւ ինպես էլի սպորտսմեն, իրեն կլինի Անդրանիկը Կարապետյան, կլինի Կարենը Մարգարյան, այն մարզիկները, որոնք որ անպայման պիտի նորմալ մարզվեն, չի լինի։ Այսինքն, չի այդ հարմարությունը, այնքան պրիմիտիվ ծանրաձողը ներմուծ չկա, այդ մեկն է, որ նորմալ է։ Մի քանի պետական սարքեր կա, որ անձամբ ես եմ պատրաստել տվել, հայրս է պատրաստել, եղբայրս է պատրաստել, համ մարզադպրոցի համար, համ էլ առաջ հերթին իմ, որ ես կարողանամ մարզվել։ Նախատեսված է մենակ հրում կատարելու համար, պարզ է, ստանդարտները չի կարա համապատասխանի, բայց հարմարեցրել ենք ինչքանով, որ հնարավոր է եղել։ Ես այդպես երբեք 12 տարվա մեջ երբեք չի եղել, որ ասեմ, այսինչը վատ է, այսինչը չկա, չեմ կարա, այնպես չի մենակ իմնա։ Ամբողջ մի պետության համար ինձ թվում է մի քիչ նաև հնարավոր է ամոթել լինի, որ այդ պրիմիտիվ բաները չկա, այսքան տարիների ընթացքում չեն կարողացել մարզադպրոցն էլ ստեղծեմ, որ մարզիկները կարողանան մարզվել այնպես, ինչպես որ հարկն է։ Ձողեր ունենք, որ սովետի ժամանակվա է այդ ձողերը, այս գետնի սևը էնի։ Ինքը պիտի նորմալ պտտվի ձողը, եթե չպտտվեց, չես կարող, այստեղ պիտի այս մասը անշարժ մնա, երկրորդ մասը պիտի պտտվի, թե չի պտտվում, շատ հեշտ կարող ես վնասված կստանալ։ Մարզվում ենք այն հույսով, որ մի օր պետությունը ուշադրություն կդարձնի, ասում է մարզադպրոցի տնորեն, ծանրամարտի Հայաստանի հավաքականի մարզիչ Վիգեն Խաչատրյանը։ Մարզադպրոցում շուրջ 150 մարզիկ է մարզվում։ Ձմռանը տեղափոխվում են այս փոքր դահլիճ, որը ստիպված են վառարանով տաքացնել։ 35 հատ երեխայի փուլ այստեղ շարժվում է, արդեն իսկ վտանգավոր է։ Ամեն պամոստին շտանգա են բարձրացնում, պատկերացրեք, ամեն երկու քառակուսին մեկ, երկու հատ, երեք հատ երեխա կա, պիտի ուշադրի լինես, որպեսզի չվնասեն իրենց։ Ոչ մի անգամ պարամունքներից հետ չենք ընկել, անգամ այս պայմաններում, եթե Անձրև կամ Ձմռանը գա, կտեսնեք, որ կրիշից էլ է կաթում, Անձրև օրերին ստեղ թեշտեր ենք դնում, վեդրոներ ենք դնում միջանցքում, որպեսզի այդ է մեր պայմանները այսօր։ Այս մարզադպրոցը տվել է օլիմպիական մեդալակիրներ, աշխարհի մեդալակիրներ, աշխարհի չեմպիոն եւ Եվրոպայի չեմպիոններ։ Ամեն անգամ մարզադպրոցը նոր չեմպիոններ է տալիս, հուսալով, որ պետությունը դպրոցին կանդրադառնա, ասում է մարզիչը։ Ընդհանուր մի փոքր աջակցություն է պետք ստեղ, մենք չենք ասում, որ միանգամից բերեն, սարքեն, չգիտեմ, կրիշը փոխեն, նա ջերուսման հարց լուծեն, թող ընթացքում լինի, թող երկու-երեք տարում լինի, բայց ինչ-որ մի հատ փոփոխություն լինի, էլի։ Որովհետև ամեն անգամ ստեղից աշխարհի Եվրոպայի չեմպիոն, երբ որ լինում են, երեխաների հոսքը շատանում է։ Բայց մենք պայմաններ չունենք, մենք չենք կարողանում այդ պայմաններին մենք ավելի երեխաներ ընդունել, չենք կարողանում լիարժեք անցկացնել մարզումները, դրա համար անհրաժեշտ է այդ պայմանները մեր երկրի համար։ Իսկապես այսօր դպրոցների վիճակը ծայրահեղ ծանր է, շատ վատ է ջերուցման վիճակը, հանդերձարաններն են անմխիթար վիճակում, ցնցուղ չկա։ Կարճ ասած, պայմանները իսկապես վատն են, ասում է սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանը։ Նրա խոսքով աշխատանքներ են տանում դրանք բարելավելու ուղղությամբ։ Այս պահին նախարարության ենթակայության տակ գտնվող 26 մարզադպրոցներում ուսումնասիրություններ են կատարում, գրանցում խնդիրներն ու պայմանները։ Խնդիրը պարզ է, բարելավել պայմանները։ Խնդիրը հասկանալի է, եթե մենք չունենք արվոք լավ մարզադպրոց, եթե մենք չունենք մարզվելու պայմաններ, ավելորդ է խոսել արդյունքների մասին։ Դրա համար էլ պիտի հնարավորին նանենք,
որ այդ պայմանները բերենք բարվոք վիճակի։ Փոխնախարարն ասաց նաև առաջիկա շաբաթների ընթացքում մարզադպրոցներին կտրամադրվի նոր օլիմպիական չափանիշներին համապատասխանող 25 ծանրաձող։ Հատկապես այն մարզօջախներին, որտեղ մարզվում են մեր օլիմպիական հույսերը, մեր առաջատարները։ Սա առաջին փուլն է։